Դերասանուհի Իրին Այվազյանը մշտապես ակտիվ է սոցհարթակներում։ Դերասանուհին կրկին անգամ սթորի արել և պատմել, որ վերջին շրջանում ինքը կիսվում է միայն իր դժբախտությունների մասին։ Մազերի հետ կապված խնդիրներին անդրադառնալով Իրինան նշել է, որ դա իր համար դժբախտություն է։ Հիշեցնենք, որ դերասանուհին ու երգիչ Գևորգ Մկրտչյանը ժամանակին համարվում էին հայկական շոու-բիզնեսի ամենահայտնի աստղային զույգերից մեկը, սակայն որոշ ժամանակ անց նրանք բաժանվեցին։ Տարեվերջին իր հարցազրույցներից մեկում Իրինա հոստովանել էր, որ նոր ընտրյալ ունի։ Նա նշել է, որ Գևորգ Մկրտչյանը ճանաչում է իր ընտրյալին և հավանություն է տվել իրենց հարաբերություններին, սակայն կարճ ժամանակ անց հայտնի դարձավ, որ նրանք ևս բաժանվել են։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։